Ողջույն, եկավ լսելու ֆուտբոլի 3-րդ թողարկման ժամանակը։ Թեման մեկն է ու ամենակարևորը. Ինչ պետք է ակնկալենք հավաքականից գալիք երկու խաղերում։ Ձեզ հետ է կրկին Գևոր Խազարյանը, ում կարող եք նաև տեսնել հեռուստաէկրանին, բայց դա ընդհանրապես էական չէ։ Առաջ ընկնեմ թողարկման ամենավերջում կա կայֆ խաղարկություն հայտնի ֆուտբոլիստի ստորագրությամբ ու նկարով, բայց խաղարկությանը մասնակցելու համար պետք է այս թողարկումը անպայման լսեք, դա իմարև պարտադիր պայմանը, ցենց ասեմ ինձ էլ հատկապես հաճելի դա կլինի։ Որպեսի հասկանանք, թե ինչ կարող է մեր հավաքականը հակադրել Վրաստանին, ապա Հյուսիս Մակեդոնացիներին, նախ պետք է սպասենք ու դիտենք հենց Վրաստանի խաղը Հյուսիս Մակեդոնացիների հետ ամսի 12-ին, այսինքն այսօր։ Իսկ եթե այս թողարկումը դիտում եք 13-ին, ուրեմն պետք է երեք դիտած լինեիք։ Ես ցանկացա այդ խաղից առաջ ընկնել, քանի որ թողարկումը ցանկանում եմ պատրաստել մինչև Վրաստանի հավաքականի վճռորոշ հանդիպումը։ Առհասարակ ամսի 12-ի խաղը այդ երկու հավաքականների միջև շատ կարևոր է, քանի որ փաստացի մեր խմբի հարցերի լուծումը որոշակի որեն փոխկապակտված է հենց Թբիլիսյան այդ դիմակայության հետ։ Հիշեցնենք, որ այդ խաղում կողմերը փաստացի վիճարկելու են Եվրո 2020-ի ուղեգիր։ Հիմա, ըստ էության նախորդի ասվածից ենթադրություն, Վրաստանին կարող ենք տեսնել կազմի փոփոխություններով, կախված հենց այդ խաղից։ Եթե Վրաստանը հաղթում է Հյուսիսային Մակեդոնիային, ապա նրանք գերուրախ տրամադրությունների ալիքի վրա ոչ մեծ փոփոխություններով, իհարկե ոչ ոք չգիտի, թե այս անորոշ օրերում ինչեր կարող են տեղի ունենալ, բայց եթե նրանց համար ամեն ինչ սահուն ընթանա, ապա հաղթող կազմը թերևս կխաղա նաև սեփական արկիտակ, վրացիների համար սեփական արկիտակ, չենք մոռանում դա։ Երկրորդ խաղում ընդեմ մեզ կարևոր է ասել, որ Վրաստանը վերջին շրջանում Վայսի գլխավորությամբ շատ ուժեղ է, հատկապես սեփական արկիտակ խաղերում։ Ուշադրություն, նրանք պարտվել են վերջին 13 տնային խաղերից միայն մեկում ու միայն 4 գնդակ են բաց թողել տնային վերջին 11 խաղերում, մեղմ ասած հպարտանալ կարասակարտվելուն։ Եթե պարտվում են, հա, պատասխանաբար մուրը փորձելու են հանել հենց մեզնից, քանի որ Հայաստանի ու Վրաստանի միջև դիմակայությունները միշտ էլ դերբիի կարգավիճակ են ունեցել, ինչպես որ եթե խաղը հանկարծ պատային այլու եք ռուսական ելիքով, իմացեք, որ ռուս մեկնաբանները, ով էլ լինի, ով էլ մեկնաբանի, խաղալու է հենց այդ թեմայի վրա, Կովկասյան դերբի, Սովետի թվեր, Արարատ Երևան Դինամո Թբիլիսի, Միմինովը անման։ Լավ, ուրեմն մեր ընտրանում ասով ոչ մի շատ դրական բան ասել չեմ կարող, ինչու, քանի որ ես մեր հավաքականի քննադատների թվում եմ, ես մեր տղերքի ցավը տանեմ իհարկե, բայց դե եթե ֆուտբոլի մասին ենք խոսելու, ուրեմն այս պահին ավելի շատ քննադատելու առիթ կա, քան գովաբանելու դպրոցում չարած դասի համար միշտ էլ թուքմուր ես ուտում ու ոչ թե դրվատանքի խոսքեր, լավագույն դեպքում եթե հումորը տեղնա կարող ես մի պահ պլստալ, բայց դե մեր տղերքի մոտ էլ անեկդոտ պատմել վերջերս չի ստացվում։ Հիմա ավելի առարկայական խաղալու ենք երկու խաղերում էլ առանց Մխիթարյանի, մեր ավակի գործերը վերջին շրջանում հատկապես հեղափոխությունից հետո ավակականում առանձնապես հարթ չեն եղել, հիմա էլ անընդհատ խառնվում են ինչ-որ հարակից թեմաներ, չգիտեմ էլ հենց Հենոյի համար Ռոմայից ստացած էս կորոնավիրուսի նարուշիլովքին ավելի շատ դրական անվանեմ, թե բացասական, բայց մեզ համար գոնե միանշանակ դա բացասական է։ Հայաստանի ավակականի կազմում վերջին անգամ այնպիսի խաղ, ինչպես նա խաղաց օրեր առաջ ընդեմ Ջենոայի, ես գոնե չեմ հիշում, թերևս վերապահումներով Բոսնիայի դեմ խաղը կարող եմ մտաբերել, բայց դե անգամ այնտեղ նա այնքան իդեալական չէր, որքան Իտալիայի առաջության այս վերջին խաղում, առանց իմաստի ճիշտ ասած խաղերն ամբողջությամբ նայել ես չեմ սիրում, սակայն օրեր առաջ միաժամանակ հետևում էի գրեթե նույն ժամի կես ժամվա տարբերությամբ սկսված Ռոմայի ու Ադամյանի Օֆենհայմի խաղերին ու խոստովանում եմ, լինելով Իտալիայում Լացիոյի երկրպագու, ես գերագույն հաճույք եմ ստացել Մխիթարյանի խաղից, նրա որակը, արագությունը, պասերը, ես չգիտեմ թե վերջին անգամ նման կրնկով փոխանցում, ինչպես Ջենոայի հետ խաղում մի դրբագում նա տվեց, երբ է վերջին անգամ նա տվել հավաքականում, կասեք հավաքականում նման հասեատել չկա, ես էլ կասեմ լավ թեման փակեցինք։ Ցավոք Հենո չենք ունենալու, դրա փոխարեն կլինի Արշակ Կորյանը, հենց նրա կատարմամբ եմ ես ճիշտ ասած սպասում ինչ որ ստեղծագործական միտք միջին հատվածում, ինչպես իմ ջահել վախտերի մարզիչը կասեր, վտվտան տղայա դաշտում։ Կորոնավիրուսի դրական թեստերի պատճառով հավաքական չեն հրավիրվել երկրորդ ու երրորդ դարպասապահները, Արսեն
Բեգլարյանն ու Անատոլի Այվազովը դրա փոխարեն հավաքականում աշխատելու ավելյալ առիթ կստանան Գանձասար կապանից Գրիգոր Մելիքսոթյանն ու Արարատ Արմենիայից Վարդան Շահատունին։ Հիմա էլի վատի մասին։ Եթե իմ երկրորդ թողարկումը բաց չեք թողել, իսկ եթե բաց եք թողել, լրացրեք, այնտեղ ես հայկական սպորտի ու հատկապես ֆուտբոլի խնդիրների մասին եմ խոսել պատերազմական իրավիճակում։ Անդրադարձել եմ նաև Գանձասար կապանի ճակատագրին։ Ակումբի հովանավորը որոշել է այն դուրս բերել առաջնության ու գավաթի խաղարկություններից ու ըստիս շատ իզուր արդյունքում հավաքական հրավիրված երկու ֆուտբոլիստի մոտ այդ առիթով տրամադրությունը առանձնապես բարձր չի լինելու։ Իհարկե հիմնական դարպասապահը չէ Գրիգոր Մելիքսոթյանը, սակայն Վեյմար Անգուլոյին արդեն մենք դաշտում ու հիմնական կազմում հասցրել ենք տեսնել անգամ ուրախանալ նրա առաջին գոլով, սակայն այս անգամ Գանձասար կապանի առժամանակ մեզ լքելու հետ կապված չեմ կարծում, որ այդ երկու տղաները կլինեն բարձր տրամադրությամբ։ Ընդհանրապես հայերենի ֆուտբոլում տիրող քաոսային ու սկանդալային զարգացումները դրականով նպաստել հավաքականում խաղացող մի շարք ֆուտբոլիստների վրա չեն կարող եւ ընդհակառակը միայն խանգարելու են։ Բայց նորից լավի մասին, Մխիթարյանի հետ միասին, ինչպես ասացի, նույն ժամերին Հոֆենհայմի կազմում խաղաց ու բավականին հաջող ելույթ ունեցավ նաեւ Սարգիս Ադամյանը։ Հիշեցնեմ, որ նա դուրս եկավ փոխարինման։ Նրան մենք շատ ենք կարոտել, կարծում եմ վերջապես նա պետք է նաեւ իր որակները ցույց տա հավաքականում։ Հենրիխ Մխիթարյանի ու Սարգիս Ադամյանի մասին եւս ես խոսել եմ հենց առաջին թողարկման ժամանակ, խոսել ենք ամենաակտուալ թեմայի շուրջ, թե ինչու նրանց մոտ չի ստացվում հավաքականում խաղալ այնպես, ինչպես դա նրանք անում են իրենց ակումբների կազմում։ Առաջարկում եմ այդ թողարկումը դիտել, իսկ եթե լինեմ հակիրճ Ադամյանի մասով, ապա նրա հետ պարզապես լավ խաղացող չկա, ով կփորձի նրա հետ նույն եզրում գնդակ պահել, պաս խաղալ ու նաև նա քիչ է հայտնում տուգանային հրապարակի հենց ներսում, որտեղ նա ամենավտանգավորն է։ Ադամյանը իրոք գիտի, թե որտեղ պետք է հայտնվել տուգանայինում խառը իրավիճակներում, բայց դրա համար մեր թիմը պետք է կարողանա մրցակցի տուգանայինի մատույցներում տևական խաղարկումներով գնդակ պահի ու հարմար առիթի դեպքում փոխանցում կատարի հենց տուգանային։ Իսկ ինչպես գիտեք, մեր ընտրանին ընդհանրապես այդպես չի խաղում ու ցավոք գնդակ պահելու ու խաղարկելու հետ էլ մենք ունենք լրջագույն խնդիրներ 1-2 պարզ փոխանցումով սեփական տուգանայինից անգամ սահուն դուրս գալ մեզ մոտ հաճախ չի ստացվում, ինչ մնաց մրցակցի քթի առաջ դա հաջողվի։ Կարծում եմ հատկապես դա անհնար է Վրաստանի դեպքում, որի կազմում կան կատարողական բարձր վարպետությամբ տղաներ, նրանցից շատերի խաղը կարելի է ուղակի վայելել Ռուսաստանի առաջնությունը։ Այստեղից ենթադրություն՝ Վրաստանի հետ խաղում մենք ավելի շատ պաշտպանվելու ենք ու փորձելու արագ նետվել հակագրողների։ Կարծում եմ տրամաբանությունը նույնն է լինելու նաև օրերանց Հյուսիսային Մակեդոնիայի հետ մեզ համար տնային, բայց դեֆակտո արտագնա խաղում։ Ստացվում է, որ Վրաստանի մեր հավաքականը գնալու է Կիպրոս։ Ճանապարհորդությունը միշտ էլ ավելյալ ստրես է խաղերից առաջ, մեքենա, ինքնաթիռ, կրկին ավտոբուս, տեղակայում հյուրանոցում, ֆլան, ֆստան, կարճ ասած, չնայած փաստացի այլևս մարտեր մեր սահմաններին չեն ընթանում, UEFA-ի որոշումը մնում է ուժի մեջ ու մեր տնային խաղը խաղարկվի Կիպրոսի GSP ստադիոնում, մայրաքաղաք Նիկոսիա։ Եթե ամփոփենք, ապա ես դրական արդյունքի այդքան էլ հակված չեմ սպասելու։ Մեր հավաքականը տրամադրության թիմ է, իսկ վերջին օրերի ու շաբաթների զարգացումները երկրում ինքներդ եք հասկանում, առանձնապես դրականի մասին չեն եղել։ Եթե պատերազմի առաջին օրերը տղաներին թասիբի չգցեցին անգամ համեստ Էստոնիայի դեմ, ապա չգիտեմ, թե ստեղծված իրավիճակում նրանք իրենց ինչպես կդրսևորեն։ Այո, նրանք պարտավորվում են լավ խաղալ, այո, նրանք պարտավոր են լավ խաղալ, սակայն ակնկալիքներն ու իրականությունը միշտ էլ մեր դեպքում հատկապես սուր են դրսևորվում ու բևեռային տարբեր եզրերում են հիմնականում նրանք գտնվում, այնպես որ պետք է հուսալ, որ գլխավոր մարզիչ Խաղակին կապարոսը կարողանա ճիշտ բարեր գտնել ու մոտիվացնել հավաքականին։ Եվ վերջում խոստացածս խաղարկությունը, պետք է գուշակեք Հայաստան Հյուսիսային Մակեդոնիա խաղի հաշիվն ու առաջին գոլի ժամանակահատվածը 15 րոպեի միջակայքում, այսինքն գոլը կլինի առաջին խաղակեսի առաջին 15 րոպեների ընթացքում, թե մինչև 15-ից մինչև 30-րդ րոպեն, թե 30-ից արդեն մինչև 45-րդ րոպեի միջակայքում։ Դե իհարկե ավելացված րոպեները վերջին 15 րոպեի դեպքում միասին վերցրած։ Նույնը երկրորդ խաղակեսի համար, պարզ է 0-0 հաշվի դեպքում ընդունվում է միայն հաշվի տարբերակը, գոլի րոպե գրել պետք չէ։ Ես իմ կանխատեսումը նույնպես կգրեմ, որը կծառայի որպես ուղեցույց օրինակ։ Խաղարկությունում առաջինը ճիշտ պատասխան գրողը կստանա Ռոման Բերեզովսկու։ Նկարը նրա ստորագրությամբ։ Այս անգամ այսքանը, մեր հավաքականին մաղթում եմ հաջողություն, ձեզ հետ էր Գևորգ Խազարյանը, միացեք իմեջին ու հետևեք Լսելու ֆուտբոլին, քանի որ ֆուտբոլ ոչ միայն կարելի է դիտել, այլև լսել։